Գյումրիի դաժանսպանության զոհերն արդեն հուղարկավորված են, բայց գործապարզվելու փոխարեն ավելի է խճճվում։ Արդար դատարանի ժողովրդի բնական պահանջին իշխանությունը կամ չի պատասխանում, կամ էլ այնպես է պատասխանում, որ ավելի լավ է լռեր։ Այս պայդրությամբ մենք կարող ենք արձանագրել, որ մենք ունենք ավելի շատ եւ հիմնական անպատասխան հարցեր, քան որևէ կոնկրետություն։ Երբ մտածում, որ եթե ինչ-որ քայլանում, թե ի նպաստ իշխան իրենց անան, բայց այս դեպքում տեսնում ենք, որ նույնիսկ իշխան իրենց չի դա։ Ինչը կարող էր Մարտաշվան Պերմյակովին ուղերթել հենց Ավետիսյանների տուն, ինչով էր այդ ընտանիքը տարբերվում Գյումրեցի հազարավոր այլ ընտանիքներից։ Ոչ մեկի հավինը շատ չէին։ Բայց ինչպես եղավ չհասկացան։ Ինքը միշտ գրում էր խանութ ես պատմում եմ։ Իրավական փակուղի թե տարական չիմացություն, ինչու որևէ իշխանական օղակ հոդաբաշխ չի բացատրում, թե ով է արդարադատություն իրականացնելու նողկալի մարդասպանի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության բացարձակ կիրառում չի կարող լինելու։ Այսինքն կարող է որևէ մեկը այդ բազայից դուրս գա, ընտանիք սպանի հետ գնա եւ Հայաստանի արդարադատությունից դուրս լինի նա։ Այդպես չի կարող լինել։ Թե ինչպես նույն օրվա ընթացքում իշխանության ներկայացուցիչները միմյանց տրամագծորեն հակասող բացատրություններ տվեցին Պերմյակովին դատելու իրավազորության մասին, ով է պատասխանատու Գյումրիում ժողովրդական ընդվզման ժամանակ տասնյակի հասնող մարդկանց ստացած վնասվածքների համար։ Ագուղի է ժողովուրդ ծառայել բոլորին։ Չեմ ցանկանում հավատալ, որ դա ներիշխանական ինտրիգի արդյունք էր։ Սոսկալի եղերնի տարելից է երևակայական հաղթանակի տարեդարձով մթանգնելու ցածրակարգ հնարք։ Արդյոք միջազգային հանրությունը կուլ կտա թուրքական հերթական նենք խայծը։ Ինչու են Ահմեդ Դավութողին հենց թուրքերը սկսել անվանել Բարոն Մյունհաուզեն։ Թուրքը շատ նպատակասված է ստորության մեջ, բայց ոչ անջար է։ Ալիև կրտսերի մոլագարի ջղացքումները, սահմանային անիմաստ դիվերսիաներ, տասնյակներով զոհեր, իրականության խեղաթ հյուրում, միջազգային կառույցների անատամ կոչեր, ինչ է հակադրում հայոց բանակը թուրք հրոսակին։ Չի եղել մի փուլի ավարտ, որ ինքը շահաստուց կա, այսինքն միշտ այդ փուլը ինքը ավելի էր մեծացնում, ավելի շատ էր կորուստ կրում, գնում էր, չգիտեմ ինչ էր անում, ուշքի էր գալիս, պատրաստում էր, վերապատրաստում էր, նոր փուլ էր սկսում, որը նախորդից ավելի արյունալի էր, ավելի մասշտաբային էր, ավելի խորքային էր, բայց էլ ավելի մեծ կորուստ էր ավարտում։ Բարի երեկո հայրենակիցներ, եթերում Կիրակնորիա էպիկենտրոնի այս տարվա առաջին թողարկումն է։ Բարի երեկո։ Որքան էլ ցավալի լինի անցյալը և անորոշ ապագան, դա հնարավոր է հաղթահարել, եթե ճիշտ գնահատվի ներկավիճակը։ Թողարկումն սկսում ենք մի ողբերգության պատմությամբ, որի համար սկում է ամբողջ Հայաստանը։ Մենք կորցրեցինք մի ընտանիք, մեծից փոքր, խաղաղ քնած մարդիկ սպանվեցին զարհուրելի ոչրագործի ձեռքով։ Ոման Պերմյակով Գյումրիում ռուսական ռազմաբազայի զինծառայողը սառնասրտորեն կրակեց անգամ 2 տարեկան աղջնակի վրա և օրորոցի մեջ սվինահարեց 6 ամսական հրեշտակին։ Ով սիրտ ուներ այդ օրերին, ամբողջ Հայաստանում և Արցախում արտասվում ու աղոթում էր։ Անհասկանալի ամորֆ վիճակում էր հայտնվել իշխանությունը, լռում էին երկրի առաջին դեմքեր, անգամ լուր էր երկրի հովվապետը, ովքեր էին ավետիսյանները, ինչպես էին ապրում, ինչ խնդիր կարող էին ունենալ ռուս զինվորի հետ։ Իմ գործընկեր Տաթև Դանիելյանը հանդիպել է նրանց հարևանների հետ, որոնք զայրույթով ու հուսահատ սպասում են արդար դատարանի։ Այս մարդիկ, որոնք հունվարի 12-ի առավոտյան կատարվածի ականատեսներն են եղել, դեռ շոկի մեջ են։ Միասնիկյան փողոցն է, ոչնչով աչքի չընկնող սովորական մի փողոց, որը մի վարկյանում մարտասովոր դարձավ։ Հուվարի 12-ին հավանաբար հենց այս ճանապարհով է քայլել մարտասպանը, մոտեցել ավետիսյանների բաց դռանը, ներս խուժել և սպանել ընտանիքի 7 անդամներին։ Երբեմն հյուրընկալ ու դռները բաց քնող ավետիսյանների դուրն այսօր կողպված է։ Յոթոր շարունակ ընտանիքի 7-րդ անդամը այս քաջ տղան պայքարում էր ապրելու համար ու հույս տալիս ցնցված հանրությանը։
Մեկ օրում որ փածած Սերյոժայի կյանքի համար աղոթում էին ամենուր։ Միայն թե հիմա այստեղ է, տնեցիների կողքին։ Խաղալիքները, որոնցով Հասմիկն ու Սերյոժան չխաղացին, թարմ շիրիմին են, երբ տան բակում դեռ չորանում է մանուկների հագուստը։ Բակը դատարկվել է, ողջ մնացած միակ բնակիչ նավակ Սերյոժ Ավետիսյանի հորեղբոր աղջիկն է, Կարինեն, հարցազրույցներից ու նաև լրագրողներից զզվել է։ Անգամ դարպասից ներս չի մտնում, այս բակում ապրել չի ուզում, հնարավորել չէ։ Ստեղ մի շունը չի ապրել, շունը բերեք նայեք, ստեղ կապրի։ Շունը չի ապրի այս տունը, էլ մարդ կապրի երեխեք չան։ Իսկ թեև նրա տունը բակի խորքում է, դարպասը միայն ինքներ կողքում։ Հունվարի 11-ին վերջին եկողը դժբախտաբար նա չէր ու դուռը բաց էր մնացել։ Իրանք ուր տղամարդուն էին չէին վախենատուն, ժողովուրդ ջան, ես էի մենակ, ես կվախենայի։ Մամաս միշտ կսեմ մարդը մեռնի, խաբար չեն գերնում, մեռան խաբար չէ անում։Մարա, ոջախը մարա, որ երեխ ես ամնաշ։ Ոչ մեկի հավինեք շատ չէին էրը, բայց ընջիտ պես եղավ չհասկցանք։ Սերյոժենց պստիկը գոնե ապրեր ասում են, բայց չեղավ, չստացվեց։ Ավետիսյաների այս ճյուղն էլ շարունակող չունի։ Ինքը միշտ գնում էր խանութ, ես պատմում եմ։ Աթև Դանիել են Վարդան մկրտում են, Կիրակնորի Էպիկենտրոն։ Ով կամ ովքեր և ինչու սպանեցին Ավետիսյանների ընտանիքին։ Այդ հարցը գուցեև այդպես էլ չբացահայտվի դատելով հայ իրավապահների գործելակերպից։ Հայաստանի գլխավոր դատախազն այնքան խճճեց ու միմյանց հակասող հայտարարություններ արեց, որ հիմա իրավաբանների մի հսկա բանակ ստիպված է ամեն ինչ իր տեղը դնել։ Հասարակությունն արդեն կասկածի տակ է դնում այնքան հայկական կողմի անաչառությունը։ Այդ օրերին մարդիկ ունակ էին սառը դատել ու խղճահարության կարիք չունեին։ Գյումրեցիները պահանջում էին հարգել հասարակության կարծիքը։ Երկրորդ քաղաքում տեղի ունեցած սարսափելի դեպքից հետո շատերի մոտ արդարացիորեն հարցեր են առաջանում։ Ուղված ոչ միայն Հայաստանի իրավապահ համակարգին, այլև երկրի քաղաքական ղեկավարությանը։ Ինչու Ավետիսյանների նախճիրից հետո երկրում պետականորեն սկո օր չհայտարարվեց, հատկապես փոքրիկ Սերյոժայի մահը անասելի ցավ է բոլորիս համար։ Արդեն էական չէր պետությունը ղեկավարողի կարծիքն ու որոշումը։ Սոցիալական ցանցերում մեծ թափ առան սև նկաներն ու երկրի պետական դրոշը խոնարելու պահանջը։ Իշխանությունը հերթական անգամ չանսաց ժողովրդի ձայնին։ Գյումրի ողբերգության քաղաքական ասպեկտը Ահարոն Հայրապետյանի անդրադարձում։ Գյումրի սպանդից 14 օր անց սպանության առնչվող ամենահետաքրքիր հարցերը մնում են անպատասխան։ Շատ դժվար է պատկերացնել, որ ինչ-որ մեկը առանց որևէ դրդման, առանց որևէ ուղորդման, առանց որևէ իր թիկունքում ունենալու կազմակերպիչ կամ կազմակերպիչներ կարող է մտնել պատահական տուն և նման ոչի իրականացնել։
Հինգշաբթի անպատասխան հարցերին պատասխաններ ստանալու ակնկալիքով խորհրդարանը հյուրընկալեց Գյումրիի ողբերգության քննության հայկական կողմի գլխավոր դերակատարի։ Գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը, սակայն, ավելի շատ, ինչպես պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը նկատեց, խոսեց սրտի կսկիցների, սրտի թրթիրների մասին, այդպես էլ կոնկրետ նորություն չասելով։ Ես չեմ հրապարակելու եւ չեմ կարող հրապարակել նախաքննության գաղտնիք հանդիսացող որևէ հանգամանք։ Նման ակնկալիքներ խնդրում եմ չունենաք։ Համաձայն թե դատախազին ինչ են գրավիրել։ Շնորհակալություն, որ ինքը ներկա է։ Բայց ինչ պետք է անել, օրինակ ես այդպես էլ չհասկացա այն դեպքում, որ պարզել պարզ էր, որ արդեն հարցը տեղափոխվել էր բարոյական, տարածաշրջանային, քաղաքական, ազգային ոլորտ։ Խորհրդարանական շատ կարճ լսումը ցույց տվեց, իրավապահ համակարգը դեռևս չունի որևէ ըստ էության հարցի շատ կոնկրետ եւ հստակ պատասխան, այնպես որ այս պայդրությամբ մենք կարող ենք արձանագրել, որ մենք ունենք ավելի շատ եւ հիմնական անպատասխան հարցեր, քան որևէ կոնկրետություն։ Ոչ իշխանական քաղաքական ուժերը տարակուսած են ոչ միայն իրավապահ մարմինների որոշ գործողություններից եւ կայացրած որոշումներից, այլեւ բարձրագույն իշխանության այս դեպքում չկայացրած որոշումներից։ Չնայած բազմաթիվ հորդորներին Հայաստանում պետականորեն ՍԿՀ օր չհայտարարվեց, ահա իշխանության պատճառաբանությունը։ Մենք չունենք ՍԿՀ մշակույթ, չեմ ուզում համեմատել բաներ, բայց Շիրակի մարզում նախկինում տեղի ունեցավ ավտովթար, ՍԿՀ օր հայտարարվեց, չէ՞ որ ավելի շատ մարդ մահացավ։ Ցուկ հայտարարում են, որպեսզի ժողովուրդը զգոնանա, ինքը ժողովուրդը այդ օրն արդեն ոտքի էր կանգնել, որևէ կարգավիճակ տրադիցիաներ մեզանում չեն ձևավորվել։ Այն դեպքում է ՍԿՀ օր հայտարարում, երբ երևույթն ունենում է քաղաքական նշանակություն։ Սա մի ողբերգություն էր, որի արձագանքը լրիվ այլ կերպ պիտի հնչեր, եւ միանշանակ ՍԿՀ օր պիտի հայտարարվեր Հայաստանում, որի արդյունքում աշխարհը կիմանար մեր ողբերգության մասին եւ միգուցե նաեւ այն ստորաբաժանումը, որ գտնվում է Հայաստանում ռուսական ռազմաբազան, հետեւություններ աներ եւ ավելի ուժեղացներ կարգապահությունը ռազմաբազայում։ Համաձայն մամուլի հրապարակումների, անկախ Հայաստանում պետական դրոշները խոնարհվել են 7 անգամ։ Վերջին անգամ պետականորեն սուկ հայտարարվել է 2009 թվականի հուլիսի 16-ին Երևան-Թեհրան չվերթ իրականացնող ինքնաթիռի 168 մարդու կյանք խլած վթարից հետո, բայց հիմա ըստ իշխանության ժամանակը չէր։ Ինձ ուղղակի ցնցեց տարբեր պատգամավորների, գործիչների անպարկեշտ, անբարոյական հայտարարությունները, թե ինչու Հայաստանի Հանրապետությունում չհայտարարվեց սուկ եւ չխոնարհվեցին պետական դրոշները, որ իբր մենք նման ավանդույթ չունենք, նախ դա ավանդույթով չի կարգավորվում մեկ խորհուրդ նման գործիչներին։ Ես հասկանում եմ, որ քծնանքը տարբեր քաղաքական ուժերի մոտ վերածվել է լրջագույն քաղաքական կատեգորիայի, բայց գոնե նման դեպքերում, երբ կա համազգային սուկ, մի փորձեք ձեր տերերին քծնել նման ցինիկ, նման լկտի եւ նման շողոքորտ ձևով։ Հայաստանում մինչև հիմա սուկ հայտարարվել է երկրի նախագահի հրամանագրով, վարչապետի կամ կառավարության որոշմամբ։ Երբեմն մտածում եմ, որ եթե ինչ-որ քայլ անում եմ, պետք է ի նպաստ իշահ իրենց անեն, բայց այս դեպքում տեսնես, որ նույնիսկ իշահ իրենց չի դա։ Եթե ասենք ընտրությունները կեղծում են, հասկանում ես, որ նպատակ ունեն, ասենք, մնալ իշխանության, փող աշխատեն, չգիտեմ ինչ անեն։ Բայց այս դեպքում, երբ պարզից էլ պարզ է, որ դա համազգային ողբերգություն է, համազգային սուկ է, ես ինչ եմ չեմ կարողանում հասկանալ, թե իշխանությունը ինչով էր առաջնորդում։ Սուկ չհայտարելը սադրանքի ուղղորդում էր դեպի սադրանք, սուկ չհայտարելը ուղղորդում էր դեպի հայ-ռուսական հարաբերությունների վատթարացում, որովհետև մեկը լրատվության մեջ գնում էին շատ այսպես ամուզիչ մեկնաբանություններ, որ Ռուսաստանը թույլ չի տալիս, որ սուկ հայտարարվի։ Սուկ չհայտարարելը նաև հիմք դարձավ քննարկվող բարկացների ավելացման, ու մեր պետք եւ ինչու հայտնի չէ, սակայն ընդդիմադիր գործիչների համոզմամբ ժողովրդի իմաստությունն իրավիճակին ավելի համարժեք էր, քան իշխանության իմաստությունը։ Արոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Կիրակնորիա Կենտրոն։ Կարող ենք եղածը կուլ տալ, չենք կարող։ Դա ակնհայտ է, թե ինչպես վարվեց հասարակությունը ոչրագործությանը հաջորդած օրերին։ Իշխանության անգործության պատճառով ժողովուրդը ներկայացրեց իր պահանջը ոչրագործին հանցագործին դատել Հայաստանում համաձայն երկրի օրենքների։ Այս պարզ պահանջը Հայաստանի իրավապահների համար ինքնաոչնչացում էր նշանակում։ Նրանք մանևրում էին օրենքների տողատակերում եւ դրանով ավելի հրահրելով
ժողովրդի զայրույթը։ Ու կրկին հաղթեց հայ-ռուսական բարեկամությունը, ավակ եղբոր արքության իրավունքը ու ոտնատակ եղան Հայաստանի քաղաքացին ու շարքային ոստիկանը։ Բախումներ եղան Գյումրիում, ձվեր նետեցին Ռուսաստանի հյուպատոսարանի վրա, Երևանում բողոքի ցույցեր Ռուսաստանի Դաշնության դեսպանատան առաջ, վնասվածքներ ստացան ոստիկաններ ու քաղաքացիներ, հարուցվեցին վարչական ու քրեական գործեր ու հազիվ հաս հաջողվեց խուսափել արյունահեղությունից։ Ու այս ամենի մասին եւ ոչ մի հոդաբաշխ բացատրություն։ Վրդովաճ ժողովուրդը ամենավտանգավորն ու անկանխատեսելին է։ Ըմբոստ գյումրեցիները երկոր տուն չէին վերադառնում։ Ռուս մարդասպան զինվոր Վալերի Պերմյակովը պիտի Հայաստանում պատժվի, այն էլ ամենախիստ ձևով։ Այդ պահանջի շուրջ համախմբվել են Հայաստանի երկրորդ քաղաքի բնակիչները։ Առանց այդ էլ սրված վիճակն ավելի թեժացավ հակասական հայտարարություններից հետո։ Փող ոստիկանապետ Հունան Պողոսյանը դեպքի հաջորդ օրը հայտարարեց, որ Ռուսաստանից եկած պաշտոնյաները նպատակահարմար են գտնում գործը փոխանցել հայկական կողմին։ Գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը ասաց, որ Պերմյակովը պատիժը կրելու է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Քնչական կոմիտեն էլ հայտարարեց, որ ռուս զինվորը Հայաստանում պատժվելու իրավունք չունի, ամեն ինչ կարգավորվում է ռուսական օրենքների համաձայն։ Քնչական կոմիտեն հարուցվել է քրեական գործ դիտավորյալ սպանություն կատարելու հաստի արդիվ, ռուսական կողմն էլ հարուցել է քրեական գործ դասալքության եւ նորից սպանության հաստի արդիվ, իրանք գտնում են նպատակահարմար գործը փոխանցել հայկական կողմին։ Ես վստահեցնում եմ, որ ինքը այդ հանցագործը քրեական պատասխանությամբ ենթարկվի Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետությունում, եւ մենք բոլորս կտեսնենք եւ հնարավորություն կունենանք թե հետեւել ամբողջ ընթացակարգին, եւ թե մենք կտեսնենք ամբողջ պատասխանության ենթարկելու գործընթաց։ Վալերի Պերմյակովը գտնվում է Ռուսաստանի Դաշնության իրավազորության ներքո եւ դատվելու է ռուսական օրենսդրությամբ։ Այս որոշումը հանրային բողոքի լայնալիք է բարձրացրել։ Վերջին օրերին բողոքի ակցիաներ եւ մոմավառություններ են եղել Երևանում, Գյումրիում, այլ քաղաքներում։ ԲՀԿ խմբակցությունը եւ քաղ խորհուրդը կոչարեցին գլխավոր դատախազին իրարամերժ եւ հակասական հայտարարություններով չսրել իրավիճակը։ Իշխանությանը հորդորեցին գործել ելնելով քաղաքացիների շահերից եւ իրավունքներից ու չմնալ пассив դիտորդի դերում։ Հայաստանի ժողովրդին էլ հորդորեցին տուրք չտալ հակառուսական տրամադրությունների եւ փոչերին։ ԲՀԿ քաղ խորհուրդը եւ խմբակցությունն ակնկալում են, որ Ռուսաստանի քաղաքական եւ ռազմական իշխանությունները քաղաքակիրթ աշխարհում ընդունված կանոնների համաձայն ողջ գնահատական կտան կատարված անմարդկային ոչռագործությանը, կձեռնարկեն գործունք հայլեր Գյումրիի ռազմակայանի կարգու կանոնի էական բարձրացման ուղղությամբ, կպատժեն բոլոր մեղավորներին ու թողտվությամբ կամ անգործության պատճառով հնարավոր եղավ նման աննախադեպ փոխվերգությունը։ Չեն խոչընդոտի Հայաստանի Հանրապետության օրենքների շրջանակներում գործի քննությանը, հանցագործի արդարացի պատժի իրականացմանը, չեն խոչընդոտի դոտի անաչող տեղեկատվության տարասմանը եւ կձեռնարկեն բոլոր անհրաժեշտ միջոցները մթնոլորտը հանդարտեցնելու համար։ Գյումրեցիները լսել են, որ գլխավոր դատախազը գալու է անպատասխան հարցերի պատասխանը տալու։ Հավաքվեցին Շիրակի մարզի դատախազության մոտ։ Կոստանյանը եկավ, ասաց, որ Պերմյակովի գործի քննությունը Հայաստանում է ընթանալու, բայց նա որտեղ է պատիժը կրելու։ Կոստանյանը վաղ էր համարել այդ մասին խոսել։ Եթե դատարանն է դատելու, թե չէ։ Այդ հարցը չի քննարկվի, հիմա չի կարող քննարկվել։ Չի կարող հիմա քննարկվել։ Կոնկրետ հարցեր են տալիս իրավազորության մասին։ Հիմա պատասխանը հայտարարությունն ավելի բարկացրեց գյումրեցիներին, վրդովված էին, ավելի լավ էր ոչինչ չասել, քան նրանց գրքի տակ փափուկ բաց դնել։ Ղեկավարների ցույցը կտրած գյումրեցիները վճռեցին, իրենք իրենցով հարցը կլուծեն։ Թիրախում ռուսական 102-րդ ռազմաբազան է։ Ես
Դարվածության մեծ ալի կար նաև մայրաքաղաքում, բախումներ եղան Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ, որը եվրոպական և անտիռուսական ակտիվիստները ցանկանում են րոպե առաջ մաքրել Հայաստանը ռուսական ռազմաբազայից. Վերադառնանք Գյումրի։ Դատախազի հայտարարությունը գյումրեցիներին տարավ Ռուսաստանի հյուպատոսարան։ Այստեղ նրանց սպասում էր ոստիկանության հատուկ նշանակության վաշտը։ Մեծ ջանքեր գործադրելուց հետո զայրացած գյումրեցիներին մի քանի կիլոմետր հետ մղեցին։ Արարքն անպատասխան չմնաց, քարերով ոստիկաններին հարվածեցին։ Ժողովրդին շատ արագ հանգստացնել էր պետք հակառակ դեպքում զոհերից խուսափել չէր հաջողվի։ ՊՀԿ խմբակցության պատգամավոր Մարտուն Գրիգորյանը կարողացավ ոստիկանների հետ պայմանավորվել, որ ուժ չկիրառեն քաղաքացիների դեմ։ Ես գիտեմ, ինչ խոհ հրահել է այս ամեն ինչը, բայց ելիք եմ, ոստիկանություններն են ելել։ Դուք էսօր այս վիճակը հեշտ չի դարձա։ Ամեն ժողովրդին իզուր տեղը, եթե կալանավորված մարդիկ կան, այդ հարցերը սաղ կկարգավորենք, ես ձեզ ասում եմ։ Մենք այդ մասին մտածենք, մենք նոր խոսացել ենք, տարել ենք թողնին, ես եմ ասում, հանգստացրի։ Հայաստանի երկրորդ քաղաքի բնակիչները մտավախություն ունեին, որ ոճրագործ Վալերի Պերմյակովին փախցրել են Հայաստանից։ Բերեք այսօր համախմբված, լսեք, խնդրեմ, դասիպի հարցը, պատվադի չեն էլ, բերեք բոլորս միասին, մեմ արդուպես, ես էլ ձեզ էդ առաջից ընգած, գնում ենք դադախազություն, ես գնում եմ, դրան տեսնում եմ, հետ եմ գալիս, որոշում ենք մեր ընտանուր անելիքը։ Սիկ փագուղի է ժողովուրդ սարքել են բոլորիս գլխում։ Թերևս եթե չլինեին հակասական հայտարարություններ, գուցե վիճակը չլարվեր Գյումրիում եւ ոստիկանների ու քաղաքացիների միջև բախում չլիներ։ Հետաքրքիր է, որ տեղական երկու ուժային կառույցները տալիս են տարբեր մեկնաբանություններ։ Չենք ցանկանում հավատալ, որ դա ներիշխանական ինտրիգի արդյունք էր։ Ժողովրդի պահանջը մնացել է անփոփոխ՝ Վալերի Պերմյակովին դատել Հայաստանում եւ հայկական օրենքներով։ Արամ Արարատյան, Արթուր Սուքյասյան, Կիրակնորիա Էպիկենտրոն։ Որ երկիրն է դատելու հանցագործին դարձել է իրավաբանական փակուղի։ Ինչ գրված է երկու երկրների սահմանադրություններում, պարզվում է, որ դեռ հիմք չէ գոյություն ունեն նաև միջպետական համաձայնագրեր։ Դեռ մի կողմ թողնելով, որ համաձայնագրերը կազմել են երկրների սահմանադրությունների հիման վրա։ Ինչ գիտենք միջև հիմա հանցագործության դրդապատճառի մասին։ Միայն հայտնի է ըստ Պերմյակովի ցուցմունքի, որ ցանկացել է ջուր խմել, դրա համար է քայլել 2 կիլոմետր, թակել է ոչ թե առաջին պատահած դուռը, այլ խնամքով հանել է քնած մարդկանց դրան պատուհանը, ներս է խուժել ու հերթով գնդակահարել բոլորին, համոզված լինելով, որ կենթանի ոչ ոք չի մնացել։ Սրան չի հավատում ոչ ոք, որովհետև բազմաթիվ բաց մնացած հարցեր կան։ Անցնող շաբաթ վերջապես հայ քննիչներին էլ հաջողվեց հարցաքննել ոճրագործին և կադրեր հրապարակել, որն էլ մի նոր կասկածի առիթ տվեց. Պերմյակովի տեսքը և հայացքը բնավ էլ ընկճված չէր, վերլուծում են հոգեբանները։ Առջևում դեռ լինելու են բազմաթիվ փորձաքննություններ, որոնք գուցե և այդպես էլ չբավարարեն հասարակության հետաքրքրասիրությունը, եթե բանը հասնի հայ-ռուսական եղբայրության մեջ սեպ խրելուն։ Կրքերը մարել են, շատերը շվարած են, հերթը իրավապահներինն է։
Հայաստանի Հանրապետության թե Ռուսաստանի Դաշնության իրավապահներն են իրավասու քննել քրեական այս գործը, որ երկրի դատարանն է պատիժ նշանակելու Վալերի Պերմյակովի նկատմամբ, հարցեր, որոնք առավել մտահոգում են հանրությանը եւ որոնց իրավական լուծումը հստակ կարգավորվում է Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև կնքված միջպետական պայմանագրով։ Իրավական խառնաշփոթ ու տարակարծություններ, թե փակուղային վիճակ, ինչու է Գյումրիում տեղի ունեցած հանցագործության քննությունը իրավական տարաբնույթ մեկնաբանությունների առիթ տվել։ Այն հանգամանքը, որ վկայակոչվեց Ռուսաստանի սահմանադրությունը, դա ընդամենը նպատակ ուներ արձանագրելու, որ Ռուսաստանի հետ քննարկումների արդյունքում վկայակոչվել է նաև Ռուսաստանի սահմանադրությունը, նկատի ունենալով, որ այս հարցը, որը կարգավորվում է միջպետական պայմանագրով, առնվազն ենթադրում է երկու երկրների օրենսդրություն։ Մենք իրականում գործում ենք միջազգային իրավական կարգավորման հետ, և Հայաստանի Հանրապետության օրենսդրության բացարձակ կիրառում չի կարող լինել, որ պետության իրավապահ մարմինը ի սկզբանե այդ անձին վերցրեց իր իրավազորության ներքո, այս պահին գտնվում է տվյալ անձի իրավազորության տակ։ Գլխավոր դատախազի Շիրակի մարզի դատախազությունում տված պարզաբանումներից հետո էլ սկսվեցին իրավական տարաբնույթ մեկնաբանությունները։ Պարզաբանումներից մեկում դատախազը վկայակոչում է Ռուսաստանի Դաշնության Սահմանադրության 61-րդ հոդվածի առաջին կետը։ Ռուսաստանի Դաշնության Սահմանադրություն 61-րդ հոդված առաջին կետ. Ռուսաստանի Դաշնության քաղաքացին չի կարող հանձնվել այլ պետության։ Ռուսաստանի Դաշնության Սահմանադրության մեկ այլ կետ նշում է, որ Ռուսաստանի Դաշնության Սահմանադրությունը կիրառվում է միայն Ռուսաստանի տարածքում։ Այստեղից հետևություն, որ հոդվածի այս դրույթը չի կարող կիրառվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ռազմական բազան Ռուսաստանի տարածք չի, որպեսզի տարածքից նրան հանձնելու խնդիր առաջանա։ Այդպես չի կարող Ռուսաստանի Դաշնության Սահմանադրությամբ նախատեսվածը, թե Ռուսաստանի տարածքը որն է, մեր սահմանադրությամբ նախատեսվածը, թե մեր տարածքը որն է։ Միջազգային այդ պայմանագրերով էլ երկու կողմանին նշված է, որ դա Հայաստանի տարածքն է, և մենք մեր տարածքի այդ իրավազորությունից զիջել ենք ինչ որ չափ։ 1997 թվականի օգոստոսի 29-ին Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության միջև կնքված երկկողմ հարաբերությունների բարձր մակարդակը ամրապնդելու բարեկամության, գործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրի 4-րդ հոդվածը սահմանում է։ Ռուսաստանի Դաշնության ռազմական բազայի կազմում ընդգրկվող անձանց կողմից Հայաստանի Հանրապետության տարածքում հանցագործություն կատարելու գործերը ենթակա են Հայաստանի Հանրապետության իրավասու մարմինների քննությանը Հայաստանի Հանրապետության օրենսդրության կիրառմամբ։ Նույն համաձայնագրի 5-րդ հոդվածը սահմանում է նաև բացառություններ։ Երբ հանցագործությունը կատարվել է ռազմաբազայի տարածքում, այն ուղված է եղել Ռուսաստանի Դաշնության կամ ռազմաբազայի ներկայացուցիչների ու նրանց ընտանիքների անդամների դեմ կատարվել է զինվորական հանցագործություն։ Այսինքն բացառություններից որևէ մեկը որևէ կերպ չի առնչվում սպանության այս դեպքի հետ, բացի այն, որ Պերմյակովը կատարել է նաև զինվորական հանցագործություն, և այդ մասը միայն Ռուսաստանի Դաշնության իրավապահների իրավազորության ներքո է։ Փաստաբան Կարեն Մեժդումյանի խոսքով, այս գործի սպանության մասը Ռուսաստանի Դաշնության քննելու դեպքում մեծ ռիսկ է պարունակում։ Իշխանությունները եւ համապատասխան մարմինները պետք է նրանց հետ այդ համատեղ ժողով ստեղծեն, միգուցե արդեն ստեղծվել է, որ այդ համաձայնագրերով նախատեսված է, և իրավական դաշտում ցույց տան, որ ոչ, այս մասով մեր մոտ պետք է քննվի։ Հակառակ դեպքում ասեմ, որ Հայաստանի իրավազորության սուվերենության խնդիր կառաջանա։ Այսինքն կարող է որևէ մեկը այդ բազայից դուրս գա, ընտանիք սպանի հետ գնա, և Հայաստանի արդարադատությունից դուրս լինի նա։ Այդպես չի կարող լինել։ Գլխավոր դատախազը նաև հայտարարեց, որ հանցագործը կդատապարտվի Հայաստանի տարածքում։ Հանրությանը հետաքրքրող հարցերից մեկն էլ այն է, թե Պերմյակովի նկատմամբ հարուցված քրեական գործը Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում, թե Երևանում գտնվող 5-րդ կայազորային դատարանում է քննվելու։ Ինձ թվում է բանակցություններ են գնում, դրա համար է այդպես հայտարարվում, բայց եթե այդ բանակցությունները գնում են և իրավական լուծում պետք է ստանա, լուծումը պետք է ստանա ըստիս իմ ասած տարբերակով, սպանության մասով մեր դատարանն է գործը քննելու, ռազմական հանցագործության մասով ռուսական դատարանը, 5-րդ կայազորի դատարանը կամ այլ դատարան, դա էական չէ։
Հետևելով քրեական գործի իրավական գործընթացին կարելի է ասել, որ գործը դուրս է եկել իրավական դաշտում լուծում ստանալու սահմանից եւ պահանջում է դիվանագիտական միմյանց շահերը չվնասող լուծում։ Գործի նախաքննությունը մոտենում է ավարտական փուլին, բայց դեռ որոշված չէ, թե գործի որ մասն են հայկական իրավապահները քննելու եւ հանցագործը որ երկրի արդարադատության առաջ է կանգնելու։ Կարևորը Հայաստանի իրավապահ գերատեսչությունների ղեկավարները այս հարցերի պատասխանը գտնելու համար ակտիվ բանակցություններ ու բանակցությունների փորձեր են կատարում ռուս գործընկերների հետ։ Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Կիրակնորիա Էպիկենտրոն։ Հողը պահելը միշտ էլ դժվար է եղել։ Մենք Ադրբեջանի հետ այս պատերազմում կորցնում ենք մեր զավակներին եւ միևնույն ժամանակ հասկանում ենք, որ դա է խաղաղ երկիր ունենալու գնի ցավալի բաղկացուցիչներից մեկը։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին այս տարի արդեն ունեցել ենք 10 զոհ, որոնցից մեկը քաղաքացիական անձ։ Կարեն Գրիգորյան, Վարդան Մկրտչյան, Սուրեն Փիլոսյան, Նահապետ Ասատրյան, Արման Ուդումյան, Կարեն Գալստյան, Արտակ Սարգսյան, Արման Հարությունյան, Արթուր Վարդևանյան։ Այս երիտասարդների եւ 80-ամյա Սերյոժա Սարգսյանի կյանքի գնով ենք լուսացրել խաղաղ գիշերներ։ Հայաստանը բազմից է հայտարարել հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու պատրաստակամության մասին։ Թշնամին սադրում է անընդհատ, որի կապակցությամբ միջազգային հանրությունը կոչերից այն կողմ չի անցնում, ընդ որում որպես կանոն հավասարության նշան դնելով ագրեսորի եւ պաշտպանվողի միջև։ Ռազմական գերատեսչության ղեկավար Սեյրան Օհանյանը հայտարարել էր, որ ադրբեջանական սադրանքին հայկական կողմի արձագանքն այլևս էլ ավելի հուշկու է լինելու։ Որն է Ադրբեջանի նպատակը, երբ մեկին 6 կորուստներ է կրում, դժվար չէ հասկանալ։ Տանուլ տված երկրի ղեկավարը փորձում է փրկել իր դեմքը։ Դրամատային պատերազմ Հայաստանը մի վիճակում է, երբ չի հայտարարվում ոչինչ, սակայն չեն էլ լռում կրակոցները։ Թշնամին խախտում է հրադադարը։ Մենք հակահարված ենք տալիս միջազգային կառույցները իմ հետ գնահատականներ։ Լարվածությունը սահմանում հասնում է գագաթնակետին։ Սա պատերազմ է, սա մշտական կռվի մեջ ենք, 14 թիմներ աննախադեպ, 13-ի, 12-ի եւ նախորդ տարիներ, եթե համեմատած, 15-ը ինքը սկսում է այլ ավելի աննախադեպ, քան անգամ 14 թիվը, ֆորմատները այլ են։ 21-րդ դարում այսպիսի պատերազմներ կան, անկանոն պատերազմներ են, չգիտեմ, հիբրիդային պատերազմներ են, որոնք մեզանից պահանջում են նոր հմտություններ, նոր կատարելագործումներ, մշտական առաջընթաց։ Ինչ բնորոշում էլ տանք այս պատերազմին, այն մեզ զոհեր է պատճառում։ Տարեսկզբից ոչ մի օր գոնե համեմատաբար հանգիստ չի եղել հայ-ադրբեջանական սահմանում։ Հունվարի 2-ից մինչև 23-ը մենք 10 զոհ ունեցանք, վիրավորներ, իսկ հունվարի 23-ին Տավուշի մարզում ավելի քան կես ժամ մարտեր մղվեցին։ Տարեսկզբից մեր զոհված զինվորներն են։ Հունվարի 2-ի լույս 3-ի գիշերը մոտ ժամը 3-ին պաշտպանության բանակի սահմանային դիրքերի հարավային եւ արևելյան ուղություններով ադրբեջանական դիվերսիային դիմագրավելու ընթացքում զոհվեցին զինծառայողներ Կարեն Գրիգորյանը եւ Վարդան Մկրտչյանը։ Պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության համար Վարդան Մկրտչյանը հետ մահու պարգեւատրվեց արիության համար մեդալով, Կարեն Գրիգորյանը մարտական ծառայություն մեդալով։ Հունվարի 11-ին Տավուշի մարզի սահմանային բաղանից գյուղի մոտ թշնամու դիվեսյան կասեցնելու ժամանակ զոհվեց տարածքում գտնվող հովիվ 1935-ին ծնված Սերյոժա Սարգսյանը։ Հունվարի 17-ին թշնամու գնդակից զոհվեցին Տավուշի մարզի սահմանամերձ Ոսկեվան գյուղի բնակիչ 1994 թվականին ծնված պայմանագրային զինծառայող Արման Հարությունյանը և Արթուր Վարդևանյանը։ Հունվարի 20-ին պաշտպանության բանակի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասի մարտական հենակետում զոհվեց 1995 թվականին ծնված Սուրեն Փիլոսյանը, հետ մահու պարգևատրվեց արիության համար մեդալով։
Հունվարի 20-ի լույս 21-ի գիշերը Քարվաճարի պաշտպանական ուղությամբ թշնամու ձեռնարկած դիվերսիայի ընթացքում ծավալած մարտերի ժամանակ զոհվեց զինծառայող 1982 թվականին ծնված Նահապետ Ասատյանը, վիրավորվեց 1973 թվականին ծնված Հովանես Գասպարյանը։ Հունվարի 21-ին զոհվեց պայմանագրային զինծառայող 34-ամյա Արման Ուդումյանը, նա Բերդի տարածաշրջանի Չորաթային գյուղից էր եւ արդեն 6 տարի է ծառայում իր զինված ուժերում։ Արմանը ամուսնացած էր, ունի 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա։ Հունվարի 23-ի առավոտյան ադրբեջանական բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումները հարձակվեցին Տավուշի մարզի Բերդի տարածաշրջանի մարտական դիրքերից մի քանիսի ուղությամբ։ Մարտերի ժամանակ զոհվեցին լեյտենանտ Կարեն Գալստյանը եւ շարքային Արտակ Սարգսյանը։ Ծանր վիրավորվեց Հովանես Ավանեսյանը։ Կարեն Գալստյանը հետ մահու պարգևատրվեց Արցախի մարտական ծառայության մեդալով։ Այս ամբողջ ընթացքում Հայաստանը պաշտոնապես հայտարարեց, որ թշնամին կորուստներ է կրում մի քանի անգամ ավելի, սակայն թիվ առանձնապես չնշվեց։ Ավելին, հենց այս օրերին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը արգելեց երկրի լրատվամիջոցներին որևէ հաղորդագրություն տարածել զինված ուժերում տեղի ունեցող դեպքերի մասին։ Մեր հակառակորդը ապրում է այլ, ուրեմն քաղաքական եւ սոցիալական միջավայրում եւ կոծկել, փակել, ցույց չտալը այնտեղ արդեն մշտական, ավանդական դարձած պրոցես է։ Բայց եթե մի քիչ ուշադիր նայենք, մի քանի ամիս հետո շատ բան է ջրերից դուրս գալիս, այսինքն մի քանի ամիս հետո մենք ունենում ենք այդ պատկերը։ Անմիջապես այս պահին, երբ որ դու զոհ ունես, այդ զոհի դիմաց, որպեսզի փորձես մարդկանց կրկերը հանգստացնել, ասես, գիտեք ինչ կա, մենք ունենք ինքը 5 տեսեկայի փաստերը, մի քիչ դժվար է, ժամանակ է պետք ստուգելու, ճշտելու բանի համար։ Թշնամու զոհերի մասին հայկական կողմը մի անգամ նշեց 3 զինծառայողի մասին, եւ մեկ էլ 2 օր առաջ Արցախը հայտարարեց, որ թշնամին ավելի քան 2 տասնյակ զոհ ունի։ Մնացածի մասին կիմանանք ավելի ուշ։ Ադրբեջանը փոխում է մարտավարությունը, այլևս խիստ չունենալով մարտական հնակետեր վերցնել, քանի որ անընդ մեջ համոզվում է, որ անհնար է, փորձում է շրջանցել դրանք եւ դիվերսիա իրականացնել հնակետերից դուրս, սակայն դա նույնպես չի հաջողվում։ Թշնամու հարցակումները ստանում են համապատասխան հակահարված։ Մենք փաստացի պատերազմի մեջ ենք եւ դրանով հանդերձ երկրում կյանքի բնական ընթացքը չի ընդհատվում։ Բնակչությունը եւս պիտի գնա այդ ընկալմանը, որ պատկերացնի, որ պատերազմը ճիշտ է ընթացք ունի, բայց Երևան իր կյանքով ապրում է, մարզերը իրաց կյանքով ապրում են։ Սա պրոցես, սա մեր կյանքն է։ 90-ական թվականների այն առաջ օրվանից, երբ որ սկսվեց Արցախյան պատերազմը, միշտ փուլերի նախաձեռնողը գրեթե հակառակորդն էր, բայց չի եղել մի փուլի ավարտ, որ ինքը շահած դուրս գա։ Եթե նույնիսկ Ադրբեջանի ամբողջ զինված ուժերը վերանան, մեր զինվորի մի հատիկ մազը անգամ չարժեն։ Ի տարբերություն Ադրբեջանի, մեր զինվորը մեր երկրի բարձրագույն արժեքն է, եւ թշնամուն լրացնելու ուղղությամբ պաշտպանության նախարարության մշակած ռազմավարությունը նրա կյանքը պահպանելուն է միտված։ Իսկ եթե Ադրբեջանը շարունակի իր վախից դիվերսիաներ իրականացնել, ու մենք զոհ ունենանք, գուցե մոտապագայում այդ երկրի այս արևիտակը գոյության հարցը որոշվի։ Նայրա Պողոսյան, Արտուր Սուկեսյան, Կիրակներյա Էպիկենտրոն։ Որքան մոտենում է հայոց ցեղասպանության 100-ամյակի օրը, այնքան ավելի ջղաձիկ են դառնում Թուրքիայի քայլերը։ Դրա բակայությունն են տարատեսակ ժխտողական միջոցառումներն ու մեղադրանքները, թե իրականում հայերն են կոտորած արել, սպանելով մոտ 1 միլիոն թուրքի։ Ցեղասպան երկրի վերջին քայլը բուրըն արձագանք ստացավ ամբողջ աշխարհում։ Ռեջեփ Էրդողանը հունվարի 16-ին հայտարարել էր, որ ապրիլի 24-ը թուրքերի համար տոնական օր է, որովհետև այդ օրը կնշվի Գալիպոլիի ճակատամարտում տարած ախտանակի 100-ամյակը։ Դրա կապակցությամբ Թուրքիայի նախագահը հատուկ հրավեր էր ուղարկել նույնիսկ Հայաստանի նախագահին։ Չուշացավ նաև մեր նախագահի պատասխաննամակը, պատմական ճշմարտությունը խեղաթյուրելու հարուստ փորձ ունեցող երկրի կողմից առաջին աշխարհամարտի ժամանակ թուրքերի կասկածելի հաջողությունը հայոց ցեղասպանության խորհրդանշական օրվա հետ կապելով թուրքական դիվանագիտությունը իհարկե նպատակ ունի ստվեր գցել հայկական միջոցառումների վրա, թերևս չգիտակցելով, որ աշխարհի ուշադրությունը այդ կերպ ավելի է բևեռում դեպի մեր կողմը։ Այդպես էլ եղավ։ Իսկ թե ինչ եղավ և ինչ է սպասվում այդ մենամարտում, կպատմի Նայիրի Հոխիկյանը։
Այն ժամանակ, երբ հայերը պատրաստվում են նշել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը, Թուրքիայի նախագահը այլ քայլով է պատասխանել հայերին։ Ադրբեջանի նախագահի հետ հանդիպման ժամանակ Էրդողանը հայտարարել է, թե Չանաքքալեի ճակատամարտի 100-ամյակի առիթով ապրիլի 24-ին կլինեն միջոցառումներ, և Թուրքիա կհրավիրվեն աշխարհի տարբեր երկրների առաջնորդներ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շնորհակալություն է հայտնել Էրդողանին միջոցառումների օրը հենց ապրիլի 24-ը ընտրելու համար։ Սա մեջբերում է թուրքական հուրիեթի հրապարակում։ Հենց դրանով սկսվեց հայ-թուրքական հակամարտության նոր փուլը, որով ցեղասպան երկիրը փորձեց անել զրու քայլ, մինչդեռ ստացվեց հակառակը։ Մեծ ու փոքր տարբեր պետություններում, Հայաստանում և նույնիսկ Թուրքիայում Էրդողանի նախաձեռնությունը դիտակվեց որպես պրիմիտիվ և ցինիկ։ Թուրքը շատ նպատակասլաց է ստորության մեջ, այդ պետք է նկատի ունենալ։ Պատմությունը նաև ամբողջով դաժան է, ստոր և հետապնդող իր նպատակը, բայց ոչ անջան է։ Ուրեմն սրանք, որպեսի արտոտեն, սրբապղձեն այդ ապրիլի 24-ը, մեզ համար որ վարձ է, ինչ է, նաև այն մարդկության, որը համաշխարհային քաղաքագրություն է գոչում, նրանց համար էլ ցավ է, չէ՞։ Ուրեմն այս բոլորը արտոտել ապրիլի 24-ին անել մի գործողություն, որը կշեղի և իրենց հերոսականությունը ցույց կտա։ Ցանկացած գիտակից մարդու համար ոչ ընդունելի քաղաքակրթական և բարոյական հարթակներից շատ-շատ ներքև նման որոշման կայացնել։ Դիվանագիտական էթիկայի կոպիտ խախտում է, կարելի է նաև ասել ամբարտավանություն։ Էրդողանը իրեն պահում է փողոցային խուլիգանի պես, բավական չէ, որ նա հակասեմականություն է քարոզում, այսօր էլ չի հարգում իր երկրի կատարած հանցագործության զոհերի հիշատակը։ Փոխարենը արդարացավ Ադրբեջանի նախագահի սպասելիքը։ Ալիևն ու Պակիստանի նախագահը ժամանակ չկորցրին պաշտոնապես հայտարարելու, որ մասնակցելու են թուրքական տոնակատարությանն ու Ստամբուլում անելու հերթական հակահայկական կոչերը։ Կենացները այնքան քաղցրացան, որ Էրդողանը իրենց տոնակատարությանը մասնակցելու հրավեր ուղարկեց նաև Հայաստանի նախագահին։ «Միասին ենք պայքարել ռազմիդաշտում», գրեց Թուրքիայի նախագահը Սերժ Սարգսյանին առաջարկելով միասին էլ տոնել հայոց ցեղասպանության օրերին թուրքերի տարած հաղթանակը։ Որքան ցինիկ էր թուրքական առաջարկը, նույնքան ջախջախիչ էր հայկական կողմի պատասխանը։ Նախադեպը չունեցող հայկական կոտորացի հետևանքով էր, որ Ռաֆայել Լեմկինը ստեղծեց ցեղասպանություն եզրույթը, և դրա անպատժելիությունն էր, որ հող նախապատրաստեց Հոլոկոստի և Ռուանդայում, Կամբոջայում ու Դարֆուրում ցեղասպանությունների համար։ Թուրքիան շարունակում է ժխտողականության իր ավանդական քաղաքականությունը և տարեցտարի կատարելագործելով պատմության աղճատման իր գործիքակազմը, Գալիպոլիի մարտերի 100-ամյակն այս տարի առաջին անգամ նշում է ապրիլի 24-ին, այն դեպքում, երբ դրանք սկսվել են 1915 թվականի մարտի 18-ին և շարունակվել մինչև 1916 թվականի հունվարի վերջը, իսկ դաշնակիցների ափանման օպերացիան Գալիպոլիի ցամաքային մարտերը սկսվել են ապրիլի 25-ին։ Դեռևս մի քանի ամիս առաջ հրավիրել եմ ձեզ Երևան 2015 թվականի ապրիլի 24-ին միասին հարգելու հայոց ցեղասպանության անմեղ նահատակների հիշատակը։ Մեզ մոտ ընդունված չէ հյուրընկալվել հրավիրողին առանց սեփական հրավերի պատասխանը ստանալու։ Մեր նախագահի պատասխանը հայլուն էր և քրիստոնավարեր է միջալես, որտեղ հումանիզմ կա մեջը, մարդասիրություն կա մեջը։ Եթատրենք դու հայ չես, ուրեմն աշխարհի ոչ մի դժբախտություն կոնը չի։ Թուրքիան տարածաշրջանի գրեթե բոլոր երկրների հարաբերությունները փչացրել է։ Թուրքիան կրեց հերթական պարտությունը ճակատամարտը սկսելուց անմիջապես հետո։ Սա թուրքական պարբերականների գնահատականն է Հայաստանի նախագահի պատասխան նամակից հետո։ Էրդողանի նախաձեռնությունը պարզունակ ու մեռելացին անվանեցին նույնիսկ այն թուրք վերլուծաբանները, որոնք մինչ այդ Ահմեդ Դավութոգլուին համարում էին թուրքական դիվանագիտության ճարտարապետ ու խորիմաստ վարպետ, այսօր անվանում են բարոն Մյունհաուզեն։ Դավութոգլուին ու Էրդողանին այլ բան չէր մնում, քան արտգործնախարար Չավուշօղլուի բերանով հայտարարել, թե իրենց գործը հրավիրելն է, իսկ գնալ չգնալը իրենց չի հետաքրքրում։ Մի բան պետք է անեն ապրիլի 24-ին։ Քաղաքագիտության դոկտոր պրոֆեսորը շեշտում է, Գալիպոլիի ճակատամարտը աշխարհը չի ընկալում որպես թուրքերի հաղթանակ, քանի որ նեղուցը դաշնակիցները լքեցին ոչ թե թուրքերի, այլ ռուսների պատճառով։ Հաղթանակը հաղթանակ չի նաև թուրքերի համար, այլ է հարցը, որ հայոց ցեղասպանության 100-ամյակին նրանց փրկողակ կամ փրփուրը պետք։ Մինչև ապրիլի 24 կլինեն թուրքական նոր դիվերսիաներ, բայց Գալիպոլիի կամ Դարդանելի նախագիծը Թուրքիա չի տանի գերտերությունների, նույնիսկ խոշոր պետությունների ղեկավարներին։ Ֆրանսիայի նախագահը, Ռոմի Պապը և ծանր քաշային այլ առաջնորդներ խոստացել են Հայաստանում հարգել ցեղասպանության զոհերի հիշատակը։
Նաիրի Հոխիկյան, Ժիրայր Հաբեթյան, Կիրակնորիա Էպիկենտրոն։ Այս շաբաթ նախատեսել էինք այսքանը, բարեկամներ։ Ցավոք սրտի մռայլ գույները շատ էին 2015 թվականի մեր այս անդրանիկ թողարկման մեջ։ Եվ լավատեսությունն ու լավի սպասելիքը ուժ և կորով են տալիս հաղթահարելու բոլոր դժվարությունները, հասնելու արդարության և տոնելու նորանոր հաղթանակներ։ Ապրենք լավատեսությամբ, լինենք խաղաղ ու ներդաշնակ ինքներս մեզ հետ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Մինչև հաջորդ հանդիպում, բարեկամներ,